Նարկմանը Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, փոփոխություն եւ լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Արաքսիա Սվաճյան, համեցեք տիկին Սվաճյան։ Շնորհակալություն։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով նախատեսվում է կառավարության 300 դպրոցին 100 մանկապարտեզ ծրագրի շրջանակում կառուցվող 2023 թվականին ավարտվող դպրոցների համար գույքի ձեռքբերման նպատակով Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության 2023 թվականի պետական բյուջեով հատկացված միջոցների միջև կատարել վերաբաշխում 279.945.000 դրամ գումարի շրջանակում։ Նախագծով նախատեսվող հատկացումները ուղղվելու են 14 դպրոցի գույքով ապահովման ծրագրին։ 2022 թվականին ՀՀ պետական բյուջեի միջոցների հաշվին թվով 6 մոդուլային դպրոցների, Տեղցուտի, Արգինայի, Ջրառատի, Եղեգիսի միջնակարգ դպրոցներին եւ Հագվու եւ Կատնախբյուրի հիմնական դպրոցներին հատկացվել է գույք։ ԿԳՄՍ նախարարության կողմից իրականացվել է նշված մոդուլային դպրոցների գույքի լրացուցիչ գույքագրում, պակասող գույքի մասին, որի տրամադրման համար անհրաժեշտ է հատկացնել 66.103.000 դրամ։ Սեսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակում մինչև տարեվերջ նախատեսվում է 7 դպրոցի կառուցման ավարտ, Երևանի թիվ 6, թիվ 18, 111, 116, 122 հիմնական դպրոցների և Արագածոտնի մարզի Օհանավանի միջնակարգ դպրոցի, ինչպես նաև Արմավիրի մարզի Պտղունքի միջնակարգ դպրոցների ավարտն է։ Նշված դպրոցների գույքի մի մասը ձեռք է բերվել 2022 թվականին, մյուս մասը գույքագրվել է կրկին նախարարության կողմից, որի տրամադրման համար անհրաժեշտ է հատկացնել 141.148.000 դրամ։ Մինչև տարեվերջ կառուցումը կավարտվի եւ գույքով կապահովի նաեւ Մասիսի թիվ 5 ավակ դպրոցը, որի շինարարությունը մեկնարկել 2021-ին։ Այս դպրոցի գույքի ձեռքբերման համար անհրաժեշտ է հատկացնել 28.169.000 դրամ։ Սույն նախագծով 42.000.000 դրամ գումար է հատկացվում նաեւ ՀՀ Գեղարքունիքի Մարզպետի աշխատակազմին, թվով 96 դպրոցի գույքի ձեռքբերման նպատակով։ Հարգելի պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ փակիչ կանրադառնամ նաև չզեկուցվող հարցերի ցանկում հաստատված մեկ այլ որոշման, որը կրկին նույն գործընթացի ապահովմանն է։ Ուղված խոսքը գնում է 2021-22 թվականներին կառուցված կամ հիմնանորոգված դպրոցների գույքի ապահովման մասին, որի համար անհրաժեշտ է բյուջեով կապիտալ ծրագրերի իրականացման հատկացված միջոցների միջև կրկին կատարել վերաբաշխում 248.546.000 դրամ գումարի շրջանակում։ Քանի որ կառավարության 300 դպրոցին 100 մանկապարտեզ ծրագրում ընդգրկված հաստատությունների համար հստակ սկզբունք է սահմանված, որպեսզի գույքով ամբողջական համալրում իրականացվի մինչ շահագործման հանձնելը, մեր կողմից գույքագրվել են 2021-22 թվականներին ավարտված թվով 10 դպրոցների գույքի կարիքները։ Այս դպրոցները գույքը հիմնականում ստացել են 22 թվականին, սակայն գույքագրումը ցույց տվեց, որ իրենք լրացուցիչ գույքի ստացման կարիք ունեն։ Սեսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակում 2 դպրոցի, Երևանի թիվ 95 միջնակարգ և Եղեգնաձորի թիվ 1 հիմնական դպրոցների գույքի ձեռքբերման նպատակով նախատեսվում է 59.508.000 դրամ հատկացնել։ Կրթության բարելավում ծրագրի շրջանակում հիմնանորոգված 5 դպրոցների, Գյումրու ակադեմիական վարժարանի և Երևանի թիվ 142, Սիսիանի, Գորիսի և Արտիկի թիվ 3 ավակ դպրոցների գույքի ձեռքբերման համար անհրաժեշտ է տրամադրել 95.361.000 դրամ։ 2021-22 թվականներին հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվել նաև Գեղարքունիքի մարզի Զոլաքարի թիվ 2 և Գյումրու թիվ 27 միջնակարգ դպրոցներում, ինչպես նաև Ալավերդու ավակ դպրոցում, այս դպրոցների գույքի ապահովման նպատակով եւս անհրաժեշտ է հատկացնել 78.648.000 դրամ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Սվաճյան, այստեղ հարցը հետեւյալն է։ Այդ բոլոր գույքերի մասով մենք արդեն մրցույթ հայտարարել ենք, հաղթող ունենք, մատակարարումներ նարվում են, գումարը պետք է տանք, թե նոր մրցույթ պետք է հայտարարել։ Մրցույթները պայմանով բոլորը հայտարարված են եղել, գործընթացում են, պայմանագրերը կամ կնքվում են, այսինքն մինչև տարեվերջ հասցնելու ենք անում։ Այսինքն այն, որ մենք տարեվերջ երեխեքին խոստացել ենք, որ գույքը կհասնի, այդ խոստումը կկատարենք։ Այո։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, դպրոցների թեմային անդրադառնալով ես ուզում եմ հետևյալ դիտարկում անել։
Iarke menk nachkinum el asalem vor menk naev et antatskum shat menkeleng sohorum te inchpesa petke tsragrere irakanasnel yev naev esa patjara vor es harkem hamarum bolor norakaruts dprosner anzam aitselel vor etev tegum shat ban ayl kerpa erevum yev naev aracharkner eni hayt galis տեսեք MPC բաներ են տեղի ունենում, որ մենք տենց թղթի վրա չենք նկատում։ Ասենք օրինակ մեր մոդուլային դպրոցներում շատ լավ մի նորամուծություն կա։ Մարզադահլիճներին կից մենք ունենք լոգարան եւ ցնցող, որը նորմալ է, որ երեխեքը ֆիզկուլտուրայի դասից հետո ցնցող ընդունեն, նոր գնան վերադառնան իրենց դասերին։ Բայց դպրոցում այդտեղ դահլիճ ինքից դնում ենք մի ցնցող հարցածակում։ Այդ երեխեքը ֆիզկուլտուրայի դասից հետո ինչքան ժամանակ պետք է ծախսեն ցնցող ընդունելու եւ վերադառնալու համար, եւ այսինքն հասկանալի է, որ տենց այնքան լավ չի ստացվի։ Իհարկե ես արդեն հանձնարարել եմ, որ հետագա նախագծերում կամ որտեղ որ հնարավոր է փոփոխություն անել, այդ փոփոխությունները անել։ Ու գույքի հետ կապված թեմաներին տասնյակ անգամ անդրադարձել եմ, բայց էլի պետքա խնդրեմ մեր եւ նաեւ նախարարությանը վերահսկել այդ մեր կապվածությունը բանի հետ, այդ հին գույքի հետ, այդ ընդհանրապես հատուկ հետազոտության անհրաժեշտություն ունեցող թեմա է։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում, ընդ որում պիտի խնդրեմ, որ մեր հարգելի դպրոցների տնօրենները եւ այլն հին գույքերը, ընդ որում այստեղ չեմ բացարձակացնում, որովհետեւ վերջերս Երևանում այցելած մի դպրոց ուղղակի համակարգչային կաբինետը տեղափոխել են, միջև նորը ստանան, այդ նորմալ եմ համարում, բայց երբեմն այնպիսի սիմվոլիկ ազդեցության գույքեր են տեղափոխվում եւ տեղադրվում շքամուտքերում եւ այլն եւ այլն, ասենք 79 թվի արտադրության բասկաթորը տանել դնել բանի նորակառույց դպրոցի շքամուտքում, ես դա միևնույնն է չեմ հասկանում, պետքա շատ ուշադիր լինել։ Բայց վերջին այցերից հետո ես պան Ղուլարյան, պան Սամուելյան խոսել ենք այդ թեմայով, հետեւյալ դիտարկումը ես ունեմ, որի վերաբերյալ էլի մի քիչ մասնագիտական քննարկում պետքա տեղ ունենա։ Մենք ինչ ենք կարել։ Մենք բոլոր դպրոցներում ունենք հանդիսության դահլիճներ, միջոցառումների դահլիճներ, որը նորմալ է, լավ է։ Մյուս կողմից մենք ունենք ֆիզկուլտուրայի դահլիճներ, որտեղ ընդհանրապես բանի համար, այսպես ասած, հանդիսատես չասեմ, բայց ենթադրենք երկու դասարան իրար հետ մրցում են, կամ երկու դասարանի թիմ ենթադրվում է, որ այդ դասարանները կարող է լինեն աշակերտներ, որոնք ուզում են նայել ուղղակի այդ խաղը, տեղ չկա այդ դահլիճներում, որովհետև նստելու տեղ չկա, կանգնելու տեղ էլ չկա, եւ սա խնդիր է։ Ես վերջին այցելությունից հետո մտածեցի մի հետեւյալի մասին, եւ ինչքան գիտեմ, դա աշխարհում ընդունված բան է, ինչի չենք կոմբինացնում եւ սպորտի ֆիզկուլտուրայի դահլիճները նախատեսում ենպես, որ մենք առանձին հանդիսությունների սրա եւ առանձին ֆիզկուլտուրայի դահլիճ չունենանք, որտեղ կարող ենք այնտեղի նստատեղերը բերել, տեղադրել այդտեղ, իհարկե որոշակի ճարտարապետական նրբություններով, որ եթե ֆիզկուլտի ժամին ֆիզկուլտան են, հանդիսությունների նիստեր կամ հանդիսություններ անելու ժամանակ այդ հանդիսությունները անեն, եւ մենք տարածքի ավելի արդյունավետ օգտագործում կունենանք։ Այստեղ միակ հարցը, որ ցակումա կարծում եմ, ընդ որում բեմ հավաքովի բեմեր ունենալու խնդիրը մեծ խնդիր չի, այստեղ միակ հարցը, որ ցակումա, այդ ակուստիկ հատկություններն է դահլիճի, որպեսզի այդ ակուստիկ հատկությունները նույնպես, բայց դա իմ կարծիքով կառավարելի հարց է, իմ կարծիքով մեր նախագծերը ավելի կեժանանան, եւ շատ չէ, բայց որոշակի կեժանանան եւ կլինեն ավելի արդյունավետ։ Իհարկե մենք հիմա պրոցեսներ ունենք, որ չենք կարող հետ պտտել, բայց պարոն Ղուլարյան, իմ հանձնարարությունն է, որ նախագծման առաջադրանքի մեջ
ես տեխնիկական առաջադրանքի մեջ ես փոփոխությունը փորձեք անենք եւ հասկանանք դա ինչքանով է իրագործելի գոնե ոչ մասնագիտական տպավորությամբ ան իրագործելիության որևէ էլեմենտ չեմ տեսնում բայց այստեղ էլ մեր ինստիտուցիոնալ կարողությունների բացերն է նկատվում որ սա պետք է նախագծման փուլում էս առաջարկները արվեն Սա կառավարության նիստի կամ նախարարի կամ վարչապետի ասելու կամ նկատելու բան չի։ Այստեղ մենք շատ լուրջ խնդիրներ ունենք, համեցեք։ Շնորհակալություն, պան վարչապետ։ Ամբողջությամբ համաձայն եմ ձեր դիտարկումների հետ, դա պրակտիկայում նաև կիրառվող տարբերակ է, որ կոմբինացված դահլիճներ արվեն։ Եվ առանձին մի փոքր նաև տարածք է առանձնացում, որտեղ նստարաններն են տեղավորվում, տեղափոխման ժամանակ, եթե դա օգտագործվում է որպես ֆիզկուլտուրայի դահլիճ։ Ընդհանուր առմամբ անպայման առաջադրանքներում, առաջկա նախագծերում դրանք հաշվի կառնենք, բայց մենք հիմա նոր նախագծերում նաև նստատեղերի հարցն ենք փորձել լուծենք, ֆիզկուլտուրայի դահլիճների համար եւ նաեւ մեկ այլ խնդիր էլ կա, պարոն վարչապետ, որ նաեւ ձեր հանձնարարության համաձայն մենք դպրոցները իրենք համայնքային սի հավաքատեղի է դառնում նաեւ կենտրոն է դառնում նաեւ եւ այս առումով միգուցե նաեւ պետք է բոլոր դպրոցների պարագայում քննարկենք եւ կարծում եմ հերթական քննարկման ժամանակ պարոն փողվարչապետին, պարոն Խաչատրյանին կխնդրենք հետ էլ կնայենք միասին, որտեղ անհրաժեշտ է և նա ունենալ և նա, որպեսզի դա գյուղի նաև ծառայելու խնդիր է այստեղ առաջանում։ Այս պարագայում իհարկե մենք կաշխատենք և բազմակողմանի լուծումներ կառաջարկենք և կընտրենք համապատասխան ուրեմն տարբերակները։ Ընդունելի է ամբողջությամբ եւ դա շատ կիրառելի է։ Պարոն Ղուլարյան, ես եմ ասում եւ նա լինի եւ նա, բայց մի տեղում, որպեսզի մենք լրացուցիչ նախագծերը չթանկացնենք։ Եթե մենք կունենանք հավաստիացում եւ կանխավարկած, որ երկու դահլիճները այնքան զբաղված են լինելու, որ խնդիրը առաջանալու, իհարկե ոչ մի հարց չկա, բայց այդտեղ էլ պետքա բանաձև դնենք բնակավայրի բնակչության թիվ, աշակերտների թիվ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եթե մոդուլային դպրոցի մասին է խոսքը, մոդուլային դպրոցում այդպիսի լուծում տալը, այո, մենք այսօր մոդուլային դպրոցներում բավականին լավ դահլիճ ունենք եւ բավականին լավ հանդեսությունների նիստերի կամ դահլիճ ունենք։ Մոդուլային դպրոցում ես չեմ տեսնում տրամաբանություն, որ եւ նա ունենանք, եւ նա ուղղակի պետքա կոմբինացնել եւ մի տեղում ունենալ, որովհետեւ կանխավարկածը թե երկուս այնքան զբաղված կլինեն, որ մեկը մյուսին հերթ չեն տա, շատ անիրատեսական է։ Եթե նույնիսկ մենք այդ դպրոցները նախատեսում ենք իրանց 100% ծանրաբեռնվածությամբ աշխատեն, եթե նույնիսկ համայնքն էլ ներգրավի, ինքը համայնքն էլ ակտիվ լինի միջոցառումներ կազմակերպելու առումով, այդ առումով կարծում եմ, այո, պարոն Խաչատրյան, կդիտարկեք, այսինքն այստեղ մեզ բանաձևեր է պետք, եթե իրոք տեսնենք, որ այնքան ծանրաբեռնված է, այնքան բանուկ տեղում է, այնպիսի ծրագիր է դրած բովանդակային այնտեղ, որ այդ երկու դահլիճներն էլ պետք են եւ ծանրաբեռնվածություն իրենց ապահովելու, իհարկե ոչ մի խնդիր, բայց իմ ասածն է նա, որ այստեղ շատ կարևոր է նաեւ մեր ծախսերի օպտիմալացման մասին մտածել եւ նաեւ պահպանման ծախսերի օպտիմալացման մասին մտածել, որտեղ այդ տարածները հետո պետք է սպասարկել, ջեռուցել եւ այն եւ այդպես շարունակ, համեցեք։ Հանրապետ, այո, մեր մոդուլային դպրոցների համար հատկապես, որոնք 144 կամ 200-250 աշակերտի համար են, ընդեղ շատ տրամաբանական է նման մոտեցումը եւ այդպես էլ մենք կփորձենք անել, իսկ մեծ դպրոցները, երբ որ 800 եւ 600-ից 800-ից եւ 1000-ի ուրեմն մասին է խոսքը, ընդեղ նորմատիվով նույնիսկ երկու դահլիճ է
անհրաժեշտություն առաջանում, դրանք էլ կքննարկենք, այսինքն մանրամասը նախագծային փուլում կարծում եմ պետք է քննարկումներ անցնենք եւ նորապա դնենք մրցույթների։ Շատ լավ, այնտեղ որ դեռ նորմատիվը վեր կու դահլիճա, անենք երկու դահլիճ, ես չեմ ասում նորմատիվից պակաս անենք, բայց ասում եմ դահլիճի ֆունկցիոնալության մասին է պետք մտածել։ Էլի նույն, եթե համոզված ենք, որ երկուսն է զուգահեռ ծանրաբեռնված են լինելու, ոչ մի խնդիր, բայց ֆիզկուլտուրայի դահլիճ անել եւ չնախատեսել գոնե մի 20-30 հոգու նստելու համար, դեռ այդ իմ կարծիքով այդքան է տրամաբանական, չի մի ցավոք մենք այդ ուղղությամբ գնացել ենք ահագին, չենք կարող հետ պատտվել, բայց առաջիկայում պետք է այդ հարցը լուծել այս տրամաբանության կոմբինացնելու տրամաբանությամբ։ Շատ լավ, այլ դիտարկումներ, համեցեք մասամբ։ Շնորհակալություն, մեծ հարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության չզեկուցվող հարցերից մեկով հավանություն տվեցինք Հայաստանի Հանրապետության և Ասիական Զարգացման Բանկի միջև վարկային համաձայնագրի ստորագրմանը, որով 66 միլիոն և 100 հազար եվրո կհատկացվի դպրոցաշինությանը։ Սա ուզում եմ հիշեցնել, որ մեր սեյսմիկ անվտանգության ծրագիրն է, որով նախատեսված է 46 դպրոց կառուցել, հիմնականում ընտրված են Հանրապետության ամենավատար վիճակում գտնվող և մեծ մասամբ խոշոր դպրոցները, նրանցից 16-ը կառուցված են, 19-ը կառուցման ընթացքում են, մյուսները նախագծման փուլերում են։ Ինչու է այս լրացուցիչ գումարի կարիքն առաջացել, որտեղ սկզբնական փուլում տպավորություն է եղել, որ այս դպրոցների մի մասը կարելի է հիմնանորոգել, ոչ թե նորը կառուցել, բայց ընդհանրապես ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ արդյունավետ չի և շենքեր այն վիճակում չեն, որ հնարավոր է հիմնանորոգել, բոլորի պարագայում բացի մեկից նոր շենք է կառուցվում, դրա համար լրացուցիչ ֆինանսավորման անհրաժեշտություն է առաջացել և աշխատանքները ֆինանսների նախարարությունն իրականացրել է և համաձայնագրի կնքմանը հավանություն ենք տալիս։ Շատ լավ, դե լրացուցիչ ֆինանսավորման և առաջացել է և դեռ առաջանա, այնպես որ մենք պետք է նախ այդ ծրագիրը հաջողությամբ ավարտենք և հետագայում մտածենք, թե ինչքանով ենք հետաքրքրված նույն ծրագրի, նույն գործընկերների, միջազգային գործընկերների հետ աշխատելու առումով։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ոսկա հարց համար 29-ի մասին է, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված։